Հիշում ես, չէ՞, Լոլայի գերեզմանը։ Դե հա գիտեմ գիշեր ա։ Մի հատ գնա, գնա տես մարդ մորդ կա այնտեղ, թե չէ։ Այսինքն մեքենայի տակ եմ ընկել։ Դու դա էլ չես հիշում։ Քո բերած երեխեն ի՞նչ պիտի լինի, հա։ Ինչով ես ձերոնցից լավը, կասես իմանամ։ Նրանով, որ ես քեզ սիրում եմ։ Բերանիցդ թռցրել ես Արամիկի մոտ, որ Ատոմի երեխուն ես սպասում։ Արամիկը քեզ կսատկացնի ու ճիշտ էլ կանի։ Դու հասկանում ես, որ տղես չկա։ Արամիկը։ Չէ, Սոսա, ճիշտ են ասում, որ դուք ապօրինի որդի ունեք։ Մտածում եմ գնամ երեխուն դրանցից վերցնեմ։ Եթե ուզում ես, գնանք։ Որոշում իրապես մարդկանց չեն կարա ձերբակալել։ Մինչև փաստեր չունենան, չեն կարա ձերբակալել։ Ու հենց դրա համար էլ ես եմ լուծելու հորս վրեժը։ Իմ ձեռներով եմ սպանելու այդ ձեր գովերգած Լևին։ Ինչի պետք է իմ հոպարը իր աղբոր տղուն գցի, քո նման լրբին պահի։ Մի հատ ասա էլի։ Որովհետև ես Լևի թոռանն եմ սպասում։ Առաջնորդները այսօր 9:30-ին Պանարմենիան TV-ի եթերում։